Հայաստանի ազգային ժողովն այսօր քննարկել է վարչապետի ընտրության հարցը, հայտարարելով, որ ելքոմբակցությունը վարչապետի պաշտոնում առաջադրել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը, խմբակցության ղեկավար Լենա Նազարյանը մեկ անգամ ևս ընդգծել է այս առաջադրումը ֆորմալ բնույթ է կրում, այնուհետև վարչապետի պաշտոնակատար Փաշինյանն իր ելույթում հայտարարել է, առաջադրվել է ոչ թե վարչապետ ընտրվելու, այլ չընտրվելու համար։ Իսկ առաջադրման իմաստը առաջկա խորհրդանական ընտրությունների լեգիտիմության շուրջ շարկումների որևէ հնարավորություն չթողնելն է, առաջիկա ընտրությունները կասեցնելու որևէ իրավական սողանցքը բացառել են։ Անդրադառնալով ընտրական օրենսգրքի փոփոխությունների տապալմանը, Նիկոլ Փաշինյանն ասել է, որ ժողովրդի իշխանությունը հաղթելու է նաև հին ընտրական օրենսգրքով։ Հարգելի հանրապետականներ, ձեզ անընդհատ սխալողությամբ են տանում, որովհետև տեսեք, այդ հին ընտրական օրենսգիրքը պահելով դուք մեզ մեծ ծառայություն եք մատուցում, որտեղ մենք ինչ ենք ուզում ընտրական օրենսգիրքը փոխենք, որպեսզի ընտրական պրոցեսը հնարավորինս քաղաքական բանավեճի տրամաբանության մեջ տնենք։ Վարչապետի պաշտոնակատարը ազգային ժողովի բարձր ամբիոնից հայտարարել է նաև, որ հանրապետության նախագահը չի ստորագրել ազգային ժողովի կանոնակարգ օրենքում կատարված այսպես ասած տխրահրճա փոփոխությունները, որ հոկտեմբերի 2-ի ճգնաժամի պատճառ դարձան։ Եվ մեր իշխանությունը երբեք չի լինելու թույլ։ Մեր իշխանությունը լինելու է սկզբունքային, այնտեղ, որտեղ պետք է հարվածի հարվածելու է, այնտեղ, որտեղ պետք է հարվածներ ստանա, ստանալու է հարվածները և ամուր կանգնելու է իր ոտքերի վրա և մի միլիմետր չի շեղվելու ճշմարտությունից։ Վարչապետի պաշտոնակատարը խոսել է նաև կոռուպցիայի դեմ պայքարի մասին։ Այո, կոռուպցիայի դեմ պայքարը համարում ենք մեր ամենակարևոր առաքելություններից մեկը։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև մարտի 1-ի գործին, նշելով, որ այն մինչև վերջին անկյունը բացահայտվելու է։ Եվ ես բոլորից ուղղակի կոչ եմ անում պատրաստ լինել հոգեբանորեն պատրաստ լինել բացահայտումների ողջ ծավալի, որովհետև հեշտ չի լինելու իմանալ այն ամենը, ինչ ես համոզված եմ առաջկայում կիմանա։ Այնուհետ ազգային ժողովի փոխնախագահ Միքայել Մելքումյանն է հարց բարձրացրել գազի գնի վերաբերյալ։ Ես ուզում եմ ձեզ անկեղծ ասել, որ աշխատանքային խմբի ստեղծումը կապված է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի և իմ ձեռք բերած պայմանավորվածությունների հետ։ Որտեվ երբ որ ես այդ փաստը ասացի, որ մեր երկրում տեսեք այս գնով է մտնում գազը երկիր և սպառողին հասնում է այս ինչ գնով, Ռուսաստանի նախագահ անկեղծ ասած զարմացավ, ասեց, բայց և ինքը հիշեց իր անձնական նախաձեռնությունը, որ երբ որ Գյումրի էր այցելել, բառացի հետևյալ ասեց, հանդիպում էր եղել, և այնտեղ ասում է, ես մարդկանց հագուկապից զգացի, որ սոցիալական վիճակը այնքան էլ լավ չի, և ես անձամբ հրահանգել եմ, որ այնպես անեն, որ բնակչության համար գազի գինը լինի տրամաբանական։ Խոսելով սահմանի լարվածության մասին, Փաշինյանը նշել է, որ Ադրբեջանի հետ ստեղծվել է օպերատիվ կապ։ Ես կարող եմ ասել, որ այդ օպերատիվ կապը հաստատված է, և մենք ըստ էության ամենօրյա ռեժիմով քննարկում ենք այն հարցերը, խոսքը վերաբերվում ոչ թե բովանդակային քննարկմանը, այդ օպերատիվ կապը բանակցելու համար չի Ղարաբաղի հարցի կարգավորման բովանդակության շուրջ։ Այդ օպերատիվ կապը եղած միջադեպերը քննարկելու, վերլուծելու պատճառները հասկանալու համար։ Վարչապետի ելույթին հաջորդել է պատգամավորների հարց ու պատասխանը, որից հետո օրենսդին անցել է քվեարկության, իսկ մինչ այդ վարման կարգով հայտարարությամբ են հանդես եկել ՀՀԿ և հոյդախմբակցությունները, հայտարարելով, որ չեն մասնակցի քվեարկությանը, իսկ ԵԼԿ-ը հայտարարել է, որ ձեռն պահեն քվեարկելու։ Ուրեմն հայտարարում եմ քվեարկություն։ Փաստորեն մենք կոմ 0 դեմ 1 պատգամավոր և ձեռն պա 11 որոշումը չի ընդունվել։ Նշենք, որ ազգային ժողովն այս նիստում չընտրելով վարչապետ 7 օր հետո կանցկացնի նոր ընտրություն, և եթե ինչպես նախատեսվել է, տապալվի նաև վարչապետ ընտրելու երկրորդ փորձը, ապա ազգային ժողովը արձակվելու է իրավունքի ուժով։ Արման Բաղդասարյան, Օրագիծ։Պայմանավորվածություններ չենք խախտում, մենք վաղուց էինք պայմանավորվել, որ որևէ խոչընդոտ չլինի։ Այս մասին այսօր լրագրողների զրույցում ասել է ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության ղեկավար Վարան Բաղդասարյանը, խոսելով ազգային ժողովի նիստում Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի թեկնածության հարցով քվեարկության մասին։ Նա անդրադարձել է նաև ընտրական օրենսգրքի փոփոխություններին։ Քաղաքականին լուրջ խնդիր է բարձանում, միջազգային արդյունքներում են հեղինակության վրա։ Դա պետք է գիտակցեն բոլորը։ Ընտրությունից մեկ ամիս առաջ չի կարելի օրենսգիր փոխել։
Զինված ուժերի մի քանի բարձրաստիճան սպաներ ենթարկվել են կարգապահական տուժի, այս մասին իր Facebook-յան էջում գրել է պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծրուն Հովանեսյանը։ Հայաստանի զինված ուժերի ենզորամասում վերջերս տեղ ունեցած միջադեպի կապակցությամբ անկախ ընթացող նախաքննական գործունեությունից, որը վարում են համապատասխան իրավապահ մարմինները, ծառայողական քննության հիման վրա Հայաստանի պաշտպանության նախարարի հրամանով ներկոնշյալ սպաներ ենզորամասի հրամանատար գնդապետ ԱԱ Չիլինգարյանը, ենզորամասի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ փոխգնդապետ Ավա Պետրոսյանը, ենզորամասի թնդանոտային հրետանային մարտկոցի հրամանատար կապիտան Ն. Կանդայանը, ենզորամասի հրետանային դիվիզիոնի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ մայոր Ազ. Խաչատրյանը ենթարկվել են կարգապահական տուժի պաշտոնի իջեցում 1 աստիճանով, գրել է Արծրուն Հովանեսյանը։ ԵԱԿ-ի խմբի համանախագահներն հաջորդ շաբաթ կայցելեն Հայաստան։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ այսօր հայտարարել է արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Աննա Նաղդալյանը։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ այսի նպատակն այս տարվա դեկտեմբերին արտգործնախարարների մակարդակով հանդիպմանը նախապատրաստվելն է։ Միջնորդները մտադիր են այցելել նաև Բաքու։ Կուրիլյան պարամուշիր կղզու հյուսիսային հատվածում գտնվող Էբեկո հրաբուխը ակտիվացել է արտանետելով մոխրի 4.5 կիլոմետր բարձրությամբ սյուն։ Ինչպես հայտնում է ՏԱՍ գործակալությունը, արտակարգ իրավիճակների ծառայությունից տեղեկացրել են, որ մոխրի արտանետումը տեղի ունեցել այսօր։ Մասնագետների փոխանցմամբ ներկայում հրաբխի մոտակայքում գտնվող բնակավայրերի բնակիչների համար սպառնալիք չկա։ Աղբյուրը հավելում է, որ Էբեկոն ակտիվացել է 2016 թվականի նոյեմբերի կեսերից։ Հրաբուխը գտնվում է Սևերո Կուրիլս քաղաքից 7 կիլոմետր դեպի հյուսիս, արևմուտք։ Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգում երկրորդ համաշխարհային պատերազմի տարիների մեկ շարժիչով ռազմական ինքնաթիռ է կործանվել, հաղորդում է NBC հեռուստաալիքը։ Նշվում է, որ օդանավը ընկել է 101-րդ ավտոմայրուղու վրա և սկսել է այրվել։ Դրա թևերին պատկերված են եղել Լյուֆտվաֆեի խաչեր, միջադեպը տեղի ունեցել Լոս Անջելեսից ոչ շատ հեռու։ Օդանավի կործանման հետևանքով ավտոճանապարհի երթևեկությունը կատվածահար է եղել։ Օդանավի կործանման պատճառներն առայժմ հայտնի չեն, ինչպես և հայտնի չէ, թե ում է պատկանում ինքնաթիռը։ Տեղի հեռուստաալիքներից մեկի տվյալներով օդաչուն չի դուժեր, ինչպես հայտնել են Լոս Անջելեսի շրջանի հրշեջները, նա պարզապես դուրս է եկել այրվող ինքնաթիռից և հեռացել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի միջին և փոքր հեռահարության հրթիռների ոչնչացման մասին պայմանագրից Միացյալ Նահանգները դուրս բերելու և Մեքսիկայի հետ սահման զորք ուղարկելու որոշման պատճառով Միացյալ Նահանգները վտանգ է ներկայացնում ամբողջ աշխարհի համար։ Այս մասին, ինչպես գրում է ՏԱՍ-ը, հայտարարել է Բոլիվիայի նախագահ Էվո Մորալեսը։ Թրամփը սպառնում է իր զորքերը ուղարկել Մեքսիկայի հետ սահման կենտրոնական Ամերիկայից եկող հազարավոր ներգաղթյալներին դիմակայելու համար և դա արել է Ռուսաստանի հետ միջին հեռահարության միջուկային զենքի մասին պայմանագրից դուրս գալու վերաբերյալ հայտարարությունից հետո։ Այս կերպ Միացյալ Նահանգները մոլորակի վրա խաղաղության և մարդու իրավունքների թշնամին է, գրել է Մորալեսը իր Թվիտերյան էջում։ Ավելի վաղ Թրամփը հայտարարել էր, որ Միացյալ Նահանգները դուրս կգա Ռուսաստանի հետ կնքած միջին ու փոքր հեռահարության հրթիռների ոչնչացման մասին պայմանագրից։ Նա նշել է, որ Ռուսաստանը չի հարգում միջուկային համաձայնագիրն ու խախտում է դրա դրույթները։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հաստատել է, որ Ռուսաստանդաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ իր հանդիպումը կարող է կայանալ նոյեմբերին Փարիզում առաջին աշխարհամարտի ավարտի 101-ին նվիրված միջոցառումների շրջանակներում։ Այս մասին գրում է գազետան, հղում անելով ՌԻԱ Նովոստին։ Այնտեղ կազմակերպված չէ, սակայն մենք հավանաբար կհանդիպենք, հայտարարել է Թրամփը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Ռուսաստանդաշնության ղեկավարի օգնական Յուրի Ուշակովը հայտնել է, որ Թրամփի անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնի և Ռուսաստանդաշնության արտաքին քաղաքականության և ռազմաքաղաքական թիմի ներկայացումը ուշտերի միջև խորհրդատվությունների ընթացքում նախնական պայմանավորվածություն է ձեռք բերվել Փարիզում առաջին աշխարհամարտի ավարտի 101-ին նվիրված միջոցառումների շրջանակներում երկու նախագահի շփման մասին։ Ավստրիացի 50 իրավաբան հյուրընկալվել է Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանում հանդիպել դատավորներին, ծանոթացել հայկական դատավարության առանձնահատկություններին, հարց ու պատասխանի հնարավորություն ևս եղավ։ Դատավորները այստեղ կոնսուլտացիայի կարգով կարող են հանդիպումներ ունենալ մարդկանց հետ։ Թե ինձ մոտ այն տպավորությունն է, որ դատավորները այստեղ միայն դատական գործերով, գործերն անցկացնելով են զբաղված։ Ձեր մոտ ճիշտ տպավորություն է։ Sie haben einen guten, richtigen Eindruck. Դատավորները կոնսուլտացիա չեն անում։ Die machen keine Konsultationen. Ընդհանուր առմամբ հայկական և ավստրիական դատական համակարգերում նմանություններ կան։ Տարբերությունն այն է, որ մեզ մոտ դատավորները մեկ օր հատկացնում են խորհրդատվությանը, որով և քաղաքացին հնարավորություն է ստանում իրեն հուզող հարցերն անմիջապես դատավորին ուղղել։
Ավստրիայում դատական համակարգը կազմում են մասնագիտացված դատավորները, որը Հայաստանում չկա։ Սա էլ Շիրակի մարզընդհանուր իրավասության դատարանի նախագահը բացատրում է դատավորների քիչ թվով։ Փոխադարձ հարցերից պարզեցինք, որ Ավստրիայում անհամեմատ ոլորտը գործում է մասնագիտացված դատարանների, դատավորների կողմից քննություններ իրականացնելու սկզբունքով և ավելին նեղ մասնագիտացված դատավորներ են այնտեղ աշխատում։ Ունենք վիճակագրական տվյալներ և միջին ցուցանիշը 100,000 բնակչի, եվրոպական ցուցանիշը միջին 20 դատավոր է, 20-21 դատավոր 100,000 բնակչի, մեր մոտ 8-ն է, 8-ից մի քիչ ավել։ Մենք Հայաստանում ենք, որովհետև մեզ հետաքրքրում է Հայաստանի արդարադատության ու դատական համակարգը, ինչպես նաև այս համակարգերի համագործակցությունը Եվրոպայի հետ։ Մեր տպավորությամբ այն, ինչ պահանջվում է դատական համակարգից և Ավստրիայում և Հայաստանում, նույնն է, որպեսզի արդարադատությունը մնա ամենաբարձր աստիճանում և անկախ։ Նմանատիպ խմբեր Հայաստան այցելում են պարբերաբար, այս անգամ ընտրել են Գյումրի։ Հրաժեշտ տալով դատական համակարգի ներկայացուցիչներին, ավստրիական պատվիրակությունը ուղևորվեց Մորու մանկան ավստրիական հիվանդանոց, սա այն եզակի հաստատություններից մեկն է, որն համարվում է երկու երկրների բարեկամական կապերի լավագույն օրանը։ Բժշկական հաստատության մուտքից մինչև առանձին հիվանդասենյակներ, յուրաքանչյուր անկյունում ավստրիացի հյուրերը մանրամասնորեն ուսումնասիրեցին ու հետաքրքրվեցին բուժհաստատության կարիքներով ու խնդիրներով։ Քանի որ իրենք նաև գիտեն, որ սա ավստրիայի կողմի ամենամեծ պրոյեկտն է, եւ այս հիվանդանոցը մենք կարողացել ենք մեր աշխատանքով սիմվոլ դարձնել երկու երկրների այդ համագործակցության որպես բարեկամության, որպես սիմվոլ, եւ իրենք որպես բոլոր ժամանակների համար վստահ են, որ այս հիվանդանոցը մնալու է իրենց ներդրումների հուշարձանը։ Յումրի ist ein bisschen ein Symbol Գյումրին Հայաստանի ու Ավստրիայի միջև գոյություն ունեցող համերաշխության խորհրդանիշն է, որը ծնվել է 30 տարի առաջ։ Եվ որպես համագործակցության ու համերաշխության արգասիկ մենք ունենք մանկական հիվանդանոց, կառուցված ավստրիացիների կողմից։ Այն հիմա շատ լավ վիճակում է ու ապահով ձեռքերում։ Եվ այսպիսի այցի ժամանակ, արդեն հենց այս իմ հիվանդանոցը ներկայացնելու ժամանակ, իրենք ինձանից իմացան, թե ինչ խնդիրներ ունի հիվանդանոցը, ինչպես կարող են օգնել ու Ես մեծ խմբից 1-2-ը անպայման հետագայում անպայման մի գործ անելու են մեր հիվանդանոցում։ Ավստրիայի աշտարադատության համակարգի ներկայացուցիչների առաջին օգնությունն էլ չուշացավ, դեսպանն ասում է, հենց տեղում գումար էին հավաքում, թեկուզ փոքրիկ հանգանակություն անելու համար բուժհաստատությանը։ Մարիամ Խալաթյան, Արման Գասպարյան, Օրագից։Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի պաշտոնակատար Մանե Թանդելյանն այսօր հանդիպում է ունեցել Գյումրու երեխաների տանը գտնվող երկվորյակների մայրիկի հետ, ով գիտակցելով, որ սխալ որոշում է կայացրել, ցանկանում է վերադարձնել իր փոքրիկներին։ Այս մասին հայտնում են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից։ Հանդիպման ընթացքում Մանե Թանդելյանի և մայրիկի միջև ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ երկամսյա ժամկետում նականի իրենից կախված առավելագույնը իր սոցիալական կարգավիճակը բարելավելու և երեխաներին իր հոգացության տակ վերադարձնելու նպատակով։ Ներկայումս փոքրիկ երկվորյակների որտեգրման գործ ընթացը կազմակերպված է երկամսյա ժամկետով։ Միևնույն ժամանակ արդեն իսկ մշակվել է ճանապարհային քարտեզ մայրիկին անհրաժեշտ և համապարփակ սոցիալական աջակցություն տրամադրելու համար։ Բոլոր այն քաղաքացիները, ովքեր մտահոգված են և շարունակում են մտահոգվել փոքրիկների և իրենց մայրիկի ճակատագրով, կարող են սոցիալական աջակցության իրենց առարկայական առաջարկները ուղարկել նախարարության Facebook-յան էջին։ Եթե վերջին 10 տարվա ընթացքում չեք պատվաստվել դիֆթերիայի դեմ, դիմեք տեղամասային պոլիկլինիկա և պատվաստվեք։ Այսպիսին է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հորդորը։ Պարզվում է այդ առումով Հայաստանը մտահոգվելու պատճառ ունի, քանզի աշխարհի շատ երկրներում առկա է դիֆթերիայի բռնկում։ Հիվանդությունների վերահսկման կանխարգելման ազգային կենտրոնի Շիրակի մասնաճյուղի տնօրենի խորհրդական մարզում իմունական խարգելման գործընթացի պատասխանատու Սոնա Ոսկանյանը առանձնացրեց և կարևորեց դիֆթերիայի դեմ պատվաստումը։ Վերջի պատվաստումը ATP-ով անում ենք 16 տարեկանում, որը պայքարում է փայտացման և դիֆթերիայի դեմ։ 10 տարին մեկ անգամ մարդը պետք է ներգանա պատվաստման, որպեսզի ունենա լարված իմունիտետ դիֆթերիայի և փայտացման նկատմամբ։ Եվ մեր մոտ մեծերը դժվարությամբ են ներգանում պատվաստումների, որը և կարող է պատճառ դառնալ բռնկումների, եթե հանկարծ Հայաստան մտա որևէ բերովի դեպք։ Որովհետև այս հարավաֆրիկյան հանրապետությունը մեզ համար շատ կարևոր, Ուկրաինան, որի հետ մենք շատ սերտ կապերի մեջ ենք, մենք լավ գիտենք դա,
Իսկ Ուկրաինայում այսօր շխիստ տանաբաղով վիճակի այդ առումով, գրպկերը գնալով աշատանում են, կարավարել հնարավոր չի այն դեղի թեպքերը և պատճարը հարգե պատվաստումներն են, դեղ շատ վատ է դարվե։ Ներկայում Հայաստանում իրականացվում են նաև կարմրուկի, կարմրախթի և խոզուկի դեմ պատվաստումներ, որի արդյունքում այդ հիվանդությունները մասնագետների խոսքերով գրեթե վերացել են մեր երկրում։ Իսկ հարևան երկրներում գրանցվել են պրնգումներ, ընդհուպ մահվան դեպքեր։ Դեռևս պարզ չէ 2018 թվականից Հայաստանն արդյոք հնգավալենտ պատվաստանյութի փոխարեն կանցնի վեցավալենտի թե ոչ, բայց մի բան հաստատ է. Վեցավալենտն ամբողջությամբ կփոխարինի ներկայում ստացվող հնգավալենտ պատվաստմանը, մեկտեղելով մինչ այժմ առանձին ստացվող պատվաստանյութերը։ Պատվաստանյութի առավելությունը կլինի այն, որ այդ պատվաստանյութը հնարավորություն կտա մեկ անգամ հրավիրել երեխային պատվաստման, մեկ անգամ իրականացնել այդ պատվաստումը, ոչ թե մի քանի անգամ հրավիրել երեխային կամ մի քանի ներարգում կատարել։ Բժիշկները խորհուրդ են տալիս ծնողներին չխուսափել պատվաստումներից։ Մեր պատվաստումները շատ բարձր ընդգրկվածություն ունեն։ Մենք ապահովում ենք մինչև 95-96 պատվաստանյութ ԿԿԽ-ի պատվաստումը մինչև 98, ՕՊՎ-ն մինչև 98-99% ընդգրկվածություն ենք ապահովում, որը համարվում է բավականին շատ բարձր ընդգրկվածություն։ Գործընթացը նորմալ է, բայց հրաժարվողներ կան։ Պատճառն էլ շատ բաներ են լսել հեռուստացույցով, ինտերնետով են կարտացել, երևի սխալ են մեկնաբանել մայրերը ու հրաժարվում են, վախենում են պատվաստանյութերից։ Չնայած պատվաստանյութերը շատ մաքուր են, 100% են իրանք։ Մեր ստացած պատվաստանյութերը պետք է անպայման ԱՀԿ-ի կողմից նախավորակավորված լինեն։ Եթե նախավորակավորում չունենան, մենք այդ պատվաստանյութերը չենք ստանում։ Այսինքն Հայաստանը դա այն եզակի երկրների թվին է պատկանում, որոնք որ ստանում են միայն լավագույն արտադրողների պատվաստանյութերը։ Ունեմ 3 երեխա, 3 երեխաներս է պատվաստան բերել եմ, շատ գոհ եմ, կգտնիմ, որ պարտադիր պիտի բերեն բոլոր երեխաներին պատվաստման։ Ամեն անգամ ժամանակին բերում եմ, գտնում, որ շատ ճիշտ է, մեր բալիգարով շատ լավ մեծանում է։ Առաջիկայում ազգաբնակչության շրջանում կիրականացվի գրիպի դեմ պատվաստում, կպատվաստվեն միայն ռիսկային խմբում գտնվողները։ Լուսինե Պողոսյան, Հովհանես Խաչատրյան, Օրագից։ Կոտրված պատուհաններ, քայքայված դռներ, քանդված հատակ ու թերություններով կառուցված տանիք։ Հացիկի միջնակարգ դպրոցի շենքի այժմյան նկարագիրն է սա։ 1974 թվականին շահագործման հանձնված երկհարկանի տիպային մասնաշենքը 88-ի երկրաշարժից հետո ապամոնտաժվել է ու դարձել միահարկ կառույց։ Վերջին անգամ այդ ժամանակ է շենքը վերանորոգվել ու դպրոցը որպես ժառանգություն ստացել շինարարական կոպիտ թերություններով կառուցված տանիք։ Կառուցվածքային սխալներ են թույլ տրվել շինարարի կողմից։ Հայերեն չգիտեմ դա ինչպես է, կանյոք կոչվածը բացակայում է ժոլոբ կոչվածները, ու անձրևաջրերը անարգել թափանցում են դպրոց, մեր դպրոցի հիմնական խնդիրը հենց խոնավությունն է։ Տեղումների ժամանակ կաթում է, դասարաններում, միջանցքում, պատերը նույնիսկ բոշբոսած են։ Թեև 70-ականներին տեղադրված պատուհանները պահպանվել են մինչ օրս, բայց դրանք այնքան են քայքայված, որ շենքը քամուց և ցրտից պաշտանել չեն կարող։ Պատուհանները հսկայական չափերի են ու անհնար է փակել այնպես, որ քամին չթափանցի։ Իհարկե մենք մեր ուժերով կատարում ենք որոշ բաներ, պոլիեթիլենային թաղանթով փակում ենք, փորձում ենք, բայց իհարկե փորձել իր արդյունքը բնականաբար չի տալիս այնպես, ինչպես որ պետք է տար։ Ֆինանսական միջոցների բացակայության հետևանքով բարեկարգված չէ նաև միջանցքների հատակը, ինչն էլ դպրոցում դժվարացնում է տեղաշարժը։ Հատակի վերանորոգման կարիք ունեն անգամ դասասենյակները։ Միջանցքներում քայլելը համարյա թե անհնար է, եթե անուշադիր լինես, կարող ես վայժանգնել։ Շատ հաճախ պատահում է, որ երեխան ընկնում է փոսերին անընդհատ ու հետո այդ փոսերն էլ տարբեր խորություններ ունեն, կարելի է այդ պահին չնկատել, ասենք թե երեխա է քայլում է, վազում է ու շատ վտանգավոր է, այդ մենք շատ աչալուրջ պետք է լինենք, որ երեխաները որևէ վնասի չենթարկվեն։ Դպրոցում վերջին մեկ տարվա ընթացքում մասնավոր ներդրողի կողմից խոհանոցը և երկու դասասենյակ վերանորոգվել է, բայց դա խնդրի լուծում չէ։ Ընդհանուր վերանորոգման հարցով դպրոցի ներկա և նախկին տնօրենները բազմաթիվ դռներ են թակել ու անպատասխան մնացել։ Արդյունքում կրթօջախում տարեստարի պակասել է աշակերտների թիվը։ Շենքային վատ պայմաններից ելնելով որոշ ծնողներ, նույնիսկ անտեսելով ճանապարհի դժվարությունները, երեխաներին ամենուր բերում են Գյումրու դպրոցներ։ Ունենք այդպիսի աշակերտներ, որոնց ծնողները նախընտրում են լավ պայմաններում քաղաքի դպրոց տանել բերել։
Մարզի մի շարք դպրոցների կողքին այս տարի առաջնահերթ լուծում պահանջող խնդիրների ծրագիր է ընդգրկվել նաև Հացիկի միջնակարգ դպրոցը։ Պետական բյուջեից մոտ 70 միլիոն դրամ է հատկացվել։ Աշխատանքների մեջ ներառես տեղավորվեց կդուրի նորոգումը, հադագ ամբողջովին սալիկապատելու աշխատանքները, դռները եւ լուսամուտները փոխել բոլորը եւ պատերը հարդարելը։ Դպրոցում դեռ չգիտեն, թե շինաշխատանքները սկսելու դեպքում որտեղ կշարունակեն անցկացնել դասերը, բայց համաձայն են հանուն շենքային պայմանների բարելավման տանել ամեն դժվարություն։ Միայն թե կառուցեն, մենք նույնիսկ պատրաստ ենք թեգուս դասի ժամանակ դուրս գալ դպրոցից, կարող ենք գյուղապետարանի բավականին ընդարձակ շենք ունենք, հարմարեցնենք, մենք մեր ուսումը իրականացնենք, միայն թե դպրոցը ինչքան հնարավոր է շուտ կառուցվի։ Մարինե Տերբինյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Ռուս դասական գրականության վառ ներկայացուցիչ Միխայել Լերմոնտովի նկարները հանգրվանել են Գյումրու Մարիամ և Երանուհի Ասլամազյանների պատկերասրահում։ Լերմոնտովը նկարիչ խորագրով ցուցահանդեսը բացահայտում է գրողին նաև որպես նկարիչ, ում նկարները կարելի ասել հանրության համար հասանելի չեն եղել տևական ժամանակ։ Այնտեղ, որտեղ իր կյանքի մեծ մասն անցկացրել է գրողը, ներկայացուցիչներ են ժամանել Գյումրի պատմելու գրողի կյանքի ու ստեղծագործական գործունեության մասին։ Целиком в Армении առանձնահատուկ անհամբերությամբ եւ անհանգստությամբ մենք ներկայացնում ենք Հայաստանում մի ամբողջական ծրագիր։ Լերմոնտովի մասին մենք 3 ցուցահանդես ենք բերել, որից մեկը Գյումրիում է անցկացվելու, իսկ նրանցից 2-ը Երևանում։ Եթե կլինի հնարավորություն, անպայման այցելեք։ Для многих из нас это открытие, потому что Մեզանից շատերի համար սա բացահայտում է, որովհետեւ մենք Լերմոնտովին գիտենք դպրոցական դասագրքերից, բուհական հաստատություններից, որպես առաջադեմ պոետի, մարդ, ով այդքան երկար հասցրեց ապրել, բայց իր ժամանակաշրջանում մեծ գործ է արել։ Լերմոնտովյան նկարներում արտացոլված են նաև գրողի հայացքները, առաջադեմ ու ազատամիտ, նաև բնությանը մերձեցած, 50-ից ավել ջրաններ ու 450-ից ավել մատիտով գործեր, որտեղ կովկասյան բնապատկերներն են առանձնացված։ Միխայել Լերմոնտովը Կովկասն առանձնահատուկ է սիրել։ Մենք այսօր կազմակերպել ենք ցուցահանդես Լերմոնտով художник անվանումով, որը ժամանել է Տարխանի տուն-թանգարանից Լերմոնտովի, եւ այստեղ ցուցադրված են Լերմոնտովի ձեռքի տագից դուրս եկած նկարները։ Լերմոնտովը որպես նկարիչ համաշխարհային արվեստի մեջ հսկայական դեր է ունեցել, հսկայական գործունեություն է ծավալել, ու այսօր մենք մեր ստուդիայում երեխաներին կրթում ենք, երեխաների մեջ սերմանում ենք, որ պետք է հետևեն օրինակին, Լերմոնտովի գործերին նայելով պետք է իրանք էլ ճանան, այդ ճիղ իրենց մեջ սերմանվի, դասցիրակվի։ Ասլամազյանների պատկերասրահը մի քանի ժամով Լերմոնտովյան դարաշրջան տեղափոխվեց։ Լերմոնտովի արգելոց թանգարանից ժամանած մասնակիցները ցուցահանդեսի մասնակիցների հետ նաև վարպետության դաս անցկացրեցին, ներկայացնելով Լերմոնտով նկարչի կատարած աշխատանքների ինքնատիպությունն ու առանձնահատկությունը։ Դիմա Եղշացյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։